Եկին այսօրի հարցազրույցների ժամին էլ անդրադառնանք հայաշատ Բեյրութում ներկայում տեղի ունեցողին հսորագույն պայթյունը փլատակների է վերածել Լիբանանի մայրաքաղաքի նավահանգիստ հատկապես պահեսների հատվածը խոշոր վնասներին կրել քաղաքի ծովափնյա շրջանները։ Արդեն 2 օր է այդ քաղաքում արված տեսանյութերն ու լուսանկարները ողողել են համացանցը։ Երկին այսօրը տեղի ունեցածից հետո առաջին րոպեներից ուշադրության կենտրոնում է պահում Լիբանանահայությանը վերաբերվող Բերութի հայկական կառույցներից հայաբնակ թաղամասերից ստացվող տեղեկությունները։ Հարցազրույցների այս ժամի այս րոպեներն էլ կօգտագործենք տեսակապի միջոցով Դաշնակցության Լիբանանի կենտրոնական կոմիտեի անդամ Հակոբ Հավաթյանի հետ զրուցելու համար։ Բարի երեկո, պարոն Հավաթյան։ Բարի երեկո ձեզ։ Այս 2 օրերին Բեյրութի հետ յուրաքանչյուր այսպիսի տեսակապի կամ հեռախոսազրույցը սկսում ենք հենց խնդրանքով վերջին թարմ տեղեկություններից, ինչ փոփոխություններ են արձանագրվել իրադրությունում այսօրվա ընթացքում ընդհանուր առմամբ։ Այսօրվա դրությամբ, նախ եթե մի հանդրադառնանք բրգարար աշխատանքներու մասին, դագավին բավական թիվ գա գործվածներու եւ այս աշխատանքին համար պատգամ մարմինները եւ ապահովական ուժերը սենք լայն մասշտաբով աշխատանքի մեջ են, այսինքն գործվածներու թիվ մգադակավին քաղաքացիներու։ Այդ գործվածներու թիվի մեջ դժբախտաբար նաեւ ունինք հայ համայնքեն հայորդիներ եւ գսպասենք գագնգալենք, որ անոնք ողջ առողջ լան կամ ցևով մը անպայման իրենց ցանկը կարելի լա բրգել։ Այս է ցենք վերջին թարմ մարամասնությունը, ինչ կվերապերի վիրավորներուն հայկական համայնքի առումով, վիրավորներու կարևոր մեկ մասը իր խնամքը ստացած է եւ ավելի համեմատաբար ավելի լավ պայմաններում մեջ կգտնվի, ունինք լուրջ բարականեր, որոնք հիվանդանոցային անմիջական խնամքի դակ են դակավին եւ հույսով ենք, որ անոնց ցանկերուն վտանգ չի սպառնար։ Առավել, ինչպես երեկվն է մինչեւ այսօր, զոհերու թիվը փոփոխություն չի գրած, գիտեք Լիբանայի համայնքը այսօր այս բահի դրությամբ ունի 11 զոհեր։ Այս է, իսկ ինչ կվերապերի օժանդա բրգարար այլ աշխատանքներու, հայկական թաղամասերու մակրուչյան եւ ծևով այդ ավերը մեջտեղեն վերցնելու, պետք է ասել, որ այդ աշխատանքը մեծ մասշտաբով կշարունակվի, բայց բավական ժամանակ պիտի խլե, բայց ոչ պետք է հստակորեն մատնանշել, որ արդեն իսկ գամավորական մեծ խումբեր հայ երդասարտությունը իջած է փողոց եւ օգտակար կդառնա քաղաքապետության համապատասխան մարմիններուն եւ աշխատանքներում մեջ միջամուխ է եւ նույնիսկ ընտանիքներու գայցել է եւ իրենց դուները սիրահուժար ծևով այդ մակրուչյան աշխատանքին ինքնալ սադար կհանդիսանա։ Այլ խոսք պետք է ասել, որ ամբողջ Լիբանանայությունը ոտքի է արագորեն շրջանցելու համար այս աղետահար վիճակը, որպեսի կարելի լա կետ մասամբ վերադառնալ ցանկի բնականոն հուն։ Անշուշտ վերագանքնումի եւ վերաշինության աշխատանքները բավական ժամանակ պիտի խլեն եւ արդեն իսկ Բեյրության համապատասխան մարմինները ծերնարգած են վնասներու գնահատման աշխատանքի, գշրջակային զանազան շրջաններ եւ քաղաքացիներու դուներու գրած ստացած վնասները կարցանակրեն։ Հուսանք, որ դեղմը այս իմաստով հադուցում կգադարվի։ Առավել այսօր պետք է արդեն իսկ ստացածը լակ Մեծիդան Անգելիգյո Արամ Արաչին Վեհապար Հայրաբեդը գոչ ռավ գազմելու համահայկական մարմին Լիբանահայ օկնության, որպեսի կարելի լա համահայկական ջիկով այդ աշխատանքները գազմագերբել եւ ամբողջ հայ աշխարհի սենք զորակցությունը կորզնականացնել, ինչպես գիտեք, անսող քանի օրերուն մեծ թիվով հայորդիներ եւ գազմագերբություններ արդեն Հայաստանեն, Արցախեն եւ արդերբի բոլոր շրջաններեն զորակցած են Լիբանահայության։ Հետեւաբար ադոր կորզնականացման համար Վեհապար Հայրաբեդը գոչ ռավ անմիջապես հարաճացնելու համահայկական համալիբանանյան մարմինը։
Արոն Հավատյան, մասնագետներն էլ այժմ նշում են, որ այսօրին որքան վտանգավոր է Բերութի օդը, թունաքիմիկատներով է հագեցած մթնոլորտը, նաև ջուրը, այդ ֆոնին կրկին նշվում է Լիբանանահայության Հայաստան տեղափոխման հնարավորության կարևորությունը, ինչ ուղիներ կան այստեղ։ Դեսեք, նախ ասեմ, որ մինչև այսօր հետաքննության աշխատանքները կշարունակվին եւ այն դագավին այս բահի դրությամբ վերջնական եզրահանգումներ չգան։ Միայն կառավարությունը Երևան իր նիստին թելադրեց եւ պահանջեց հետաքննության աշխատանքներու առաքընթաց ավարտը։ Այս մեկը պետք է մատնանշել, բայց դագավին եզրակացություն գոյություն չունի։ Ինչ կվերաբերի զանազան մեկնաբանություններու, օդի ապագան կամ այլապես, այս բոլորը դարձյալ մասնակիտական առումով յուրաքանչյուր հավելյալ ընկերային ցանցերու վրա շրջակայող դեղեցություններ են, որոնց կարևոր մեկ մասնալ, ասեմ թե քիչմը գարձիկ շեղեցնող, ուշադրություն շեղեցնող մթնոլորտ է, որը քիչմը հավելյալ արտերից խուճապահար դարձած ժողովուրդը խուճապի մատնելու։ Հետևաբար դագավի մասնակիտական գնահատում այդ իմաստով նաև չի եղած։ Իդեպ, արդյոք դեպի Հայաստան, պարոն Հավատյան, դեպի Հայաստան հայրենադարձության հատուկ ծրագրի մասին կարող է խոս գնալ, թե ոչ։ Այս հանգրվանին եւ այս քանի մօրերուն շատ կարեւոր է։ Գիտեք, ամեն անգամ, որ Լիբանահայ գաղութը կամ Լիբանանը գաբրի ցնցումներ, հայաստանյան լրատվատաշտը եւ նաեւ ընկերային ցանցերու վրա գսկսին բազմանալ Լիբանահայությունը զանգվածային մասշտաբով Հայաստան փոխադրելու անհրաժեշտություններու եւ ասենք պահանջներու ընդհանուր մթնոլորտը։ Պետք է այստեղ հստակ լինել հայրենադարձության թեման ոչ մեկ ձևով գարանչվի այսօրվան Լիբանանի ապրած այս ճգնաժամին հետ։ Պետք է հստակացնել, որ հայրենադարձությունը ռազմավարական նշանակություն ունեցող համահայկական բոլոր արդերգրի գաղութներու եւ ներառյալ նոր գազմավորված գաղութներու հետ առնչված խնդիր է, որուն շուրջ նաեւ համահայկական քննարկումը եւ համահայկական հստակ դեսագետներու ձևավորումը եւ անոր բոլոր ոլորտներու քննարկումը անհրաժեշտ է։ Բայց այս բայտերուչամ, այս հանգրվանին անոնք, որոնք այսպիսի մտածումներով հրաբարակը գործեն լեցնել, հավատացեք, որ կվնասեն ընդհանրապես Լիբանահայ գաղութի գենսունակության, անոր ունեցած համահայկական տերակատարության եւ նաեւ անոր ապակա երթին։ Այսօր պետք է բոլորին համար հստակ լինի, որ Լիբանահայ գաղութը ունի բազմական հարուստ կենսապորձ եւ իր կորձով, գեցվածներով եւ համահայկական տերակատարությամբ միշտ հավատարիմ մնացած է Սպիրկի գետոնական գաղութը ըլլալու իր գոչումին։ Դագավին մեծ կորձ ունի Լիբանահայ գաղութը, իբրև հայնամերձ գաղութ, իբրև հայտադի, հայոց պահանջադիրության, մեր դեսլականներու իրականացման իմաստով եւ ընդառաջ Հայաստանի ու հայության զորացման առումով։ Հետևաբար խոսիլ այսօր այս զանգվածային ասենք ներգաղթի մասին քիչ եւ նաեւ անպատասխանատու գարկմը վերաբերմունքներով կամ արդահայտություններով դեղին չէ, չսելու համար նաեւ հաջելի չէ եւ այդ մեկը ոչ թե գնպաստե այսօր վագացության, այլ գզանրացնի։ Արդեն իսկ ժողովրդին համար հստակ է, որ մեծ թիվով Լիբանանահայեր արդեն իսկ սերդորեն այսօր առնչված են հայրենիքին, ունին բնակարաններ, հաստատած են զուգահեռ իրենց դնդեցությունը նաև այնտեղ եւ Հայաստանի հետ ամբողջական է գաբը Լիբանանահայության։ Եվ եթե կան հայորդիներ, որոնք պիտի հաստատվին, արդեն հաստատված են կամ կհաստատվին, բայց այդ մասին այս հանգրվանին զանգվածային իբրև շարժում արդահայտվելը մեծապես վնաս կբերի։ Հետևաբար այս իմաստով մեր ակնկալությունն է նաև, որ իբրև ռազմավարական խնդիր նաև, որ հայաստանյան լրատվատաշտը քիչ մը նուրբ վերաբերմունք ցուցաբերի այս
մամ ովը քաղաքական խնդիր կա նաև այստեղ որովհետև ամեն մարդ գիտե որ Լիբանանի մեջ հայ համայնքը քաղաքական ներգաղություն ունի նաև մաս կգազմե երկրի քաղաքական դրվածքին եւ այդ մեկը ճիշտ չէ այսպիսի բարակայական եւ բադահական վերլուծություններով այդ գեդին վնաս հասցնել հետեւաբար մեր ակնկալությունն է եւ արտար ակնկալությունը որ մեր քրիչները մեր վերլուծությունները ուղղորդվին այս առումով այսօր լիբանահայությունը զորակցության գարիկ ունի ոչ թե որբեսի միայն ինք բրգվի որբեսի այն համահայկական տերագադարությունը որ գագնգալվի իր մեջ եւ միշտ այդ մեկը գադարած է բադվով եւ ինքնավստահությամբ շարունակե այդ առակելությունը մնացյալը հետակային խոսվելիկ եւ նաեւ հետակային զավալվելիկ քննարկումներու արդյուն կարելի է համապատասխան աշխատանք տանել իբրև ռազմավարություն, իբրև ընդհանուր ընթաց, որը գվերապերի հայրենատարծությունը, ինչպես որ հաստատեցի քիչ առաջ, բոլոր հայ աշխարհին եւ ոչ թե լիբանահայության, այժմ ցկենք լիբանահայությունը, որ ինք մեր բոլորի հայ աշխարհի ամբողջ զորակցությամբ վերակտնե ինքզին, վերագանքնե ինքզին եւ շարունակե իր երթը։ Շնորհակալ եմ պարոն Հավաթյան, մեր հետ այսպես տեսակապի միջոցով զրուցելու հրավերը ընդունելու համար։ Զրուցեցի Դաշնակցության Լիբանանի կենտրոնական կոմիտեի անդամ Հակոբ Հավաթյանի հետ։